1950-ական թվականներին Երևանում տեղի ունեցած պեղումների ընթացքում հայտնաբերվեցին սեպագրեր, որոնք Երևանին տվեցին պատմական վստահություն։ Հայերի մայրաքաղաքը 29 տարով հին է Հռոմից։ Այս խոշոր ձեռքբերումը հիմք դարձավ, որպեսզի 1968 թվականին աշխարհի հնագույն մայրաքաղաքն ունենա իր արգելոց թանգարանը Էրեբունին։ Թանգարանը բացվեց Էրեբունի Երևանի հիմնադրման 2750-ամյակի տոնակատարության ընթացքում։ 30 հեկտար պատմահնագիտական տարածքի միայն 10%-ն է պեղված, այն էլ ոչ լիարժեք, մտահոգված է թանգարանի 9 տարվա տնօրենը։ Ապագայում մեր գիտնականների համար մեծ դաշտ կա աշխատելու, բացահայտելու։ Արգելոց թանգարանը կարիք ունի ֆինանսական ներդրումների, որտեղ ունի պատրաստի նախագիծ եւ վերականգնման եւ ուրեմն վերստեղծման։ 5 միլիոն դոլար ունենալու դեպքում 3 տարում Հայաստանը կհավակնի վերածվելու ուրարտագիտական համաշխարհային կենտրոնի։ Մինչև այդ հիմնադրման 50-ամյակին արգելոց թանգարանը արգիշտի արքայի նոր դիմականդակը նվեր ստացավ։ Հեղինակը Էստոնիայի նկարիչների միության հայ նախագահն է։ Արկղը պետք է բացվի 2018 թվականին։ Երևանի նախկին քաղաքապետ Ռոբերտ Նազարյանի պատգամն է։ Արկղն ինքն է թանգարանին նվիրել մայրաքաղաքի 2784-ամյակին, իսկ բանալին հանձնել Երևանի պատմության թանգարանին։ Քաղաքը գալիք սերունդին հանձնելով, մենք ուզում ենք, որ այն լինի ավելի գեղեցիկ, դառնա համայն հայության կարոտի հանգրվանն ու մշտարտուն օջախը։ Ուստի տարիների հեռվից ձեզ են թվում մեր մաղթանքները։ Պարզվեց, շնորհավորական նամակ է, 16 տարի առաջ գրված ուղերձի տակ ստորագրել են մի քանի տասնյակ արվեստագետներ՝ Սոս Սարգսյանը, Հրանտ Մաթևոսյանը, Վարդուհի Վարդերեսյանը և ուրիշներ։ Հասպիկ Առաքելյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։